Բարև Երևան, Հայաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա եւ աշխարհ հայկական հեռուստաեթերի TV1 Talk Show-ը սկսում է իր աշխատանքը։ Միայն իրական կյանք եւ միայն իրական պատմություններ։ Ողջույն։ Ընտանեկան ծանր կացությունից դուրս գալու միակ ուղին 16-ամյա Ռուզանի համար ամուսնությունն էր։ Ամուսնություն, որը միակ աղջիկը համար կազմակերպեց հարազատ մայրը նրանից 16 տարով մեծ տղամարդու հետ։ 7 տարվա համատեղ կյանքից հետո Ռուզանը թողեց ամուսնուն։ Վերցնելով երկու երեխաներին, նա հեռացավ այլ տղամարդու հետ, հաստատվելով մի վայրում, որտեղ ճուներ ոչինչ ու ոչ ոք։ Երիտասարդ կնոջ կյանքը բոլորովին էլ չդասավորվեց այնպես, ինչպես նա ինքը կուզենար։ Խնդիրներ, խնդիրների ետևից, անվերջանալի խնդիրներ ու հոգսեր, որոնք նրան վերել են երկրի գլխավոր ток շոուի տաղավար։ Ռուզանի սիրտը կիսաբաց լուսամուտներից ներս։ Կինով իր երեխաների հետ այսօր եկել է երկրի գլխավոր ток շոուի տաղավար, դիմավորում ենք տիկին Ռուզանին, նա իր սրտով է եկել։ Բարի երեկո տիկին Ռուզան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ կիսաբաց լուսամուտներ գալու համար։ Եվ այսպես Գեղարքունիքի մարզի քաղաք Սևանից եք դուք եկել այսօր այստեղ։ Սևան Գագարին ավանից եմ եկել։ Բայց այնտեղ չի եղել ձեր ծնունդը, ընտանիքի կազմավորումից հետո տեղափոխվեցիք այնտեղ որտեղից։ Արմավիրի մարզից։ Նա սկսեմ իմ ծնունդից, ես ծնվել եմ, մեծացել եմ Արմավիրի մարզում։ Իմ ծնված օրվանից իմ կյանքը գիտեմ դժողքի ա վերածված եղել։ Ում կողմից է եղել դժողքի վերածված, մոր, ընտանիքի, հանգամանքների։ Այդ քնքշանք, գուրգուրանք եւ ծնողական եւ հարազատի։ Ես դա չեմ տեսել, սառն էլ ամեն ինչ։ Այդ մանկությունը շատ դառն անցեին, որտեղ երբ որ բակում խաղում էինք, ինձ միշտ թալացում էին, ասում էին դու հայր չունես, ավելի լավ է մեզ հետ չխաղաս։ Ես դրանից միշտ կոտրվում էի։ Իմ հայրն է, քանի որ երկար տարիներ անցկացնում էր Բերթում, ես նամակներով եմ ճանաչել հորս, և երազում էի շատ, որ հայրս կգա ու շատ լավ կլինի։ Իսկ մայրը թեվ չէր տալիս այդ ընթացքում։ Մայրը շատ ժամանակ ինձ ասում էր, որ ես քեզ բերել եմ, պահել եմ, միշտ երեսով էր տալի, որ հայրս, որ իրեն լքել էր, դրա մեջ ես միշտ մեղավոր էի լինում, չգիտեմ խի, իրանց հարաբերության մեջ միշտ ինձ էին մեղադրում։ Ես տենց հոր կալանավայրում լինելն էր պատճառը, որ դուք միակ զավակն էիք։ Հոր կալանավայրում լինելն էր, եւ նաեւ իր այդ երևի մենակ մեծացնելն էր, ես չեմ կարող ասեմ, բայց ես այն ինչ որ պիտի կիսվեի իմ ծնողի հետ, ինչ որ պիտի տեսնեի, ես չէի կարողանում տեսնեի, որովհետեւ եթե ես փորձեի կիսվեի, այդ օրը իմ համար շատ տխուր կավարտվեր։ Տխուր ինչ, ուղղակի ծեց։ Ծեց կլիներ, կլինեին անվայել բարեր իմ հասցեին, այնպեսի տպավորություն կստեղծվեր, որ հարևանները պետքա լսեին վիճաբանությունը։ Մի խոսքով 9-րդ դասարանս ավարտած, մայրս ինձ ամուսնության տվեց։ Ամուսնության տվեց ձեզ այս 16 տարի մեծ, ճիշտ ձեր տարիքի չափսով մեծ մի տղամարդու։ Ո՞վ էր մարդը։ Ո՞վ էր այդ տղամարդը, որտեղից էր գտել։ Այդ տղամարդը ինքը բամբակաշատ գյուղից էր, ու ես չէի ուզում ամուսնանալ, ստիպողաբար ես ամուսնացա։ Ես որ հիշում եմ այդ իմ հարսանիքի օրը, լացու կոծ էր, նույնիսկ ծեծվելով եմ։ Այսինքն ուրախության արդյունքներ չեղան։ Չէ, նույնիսկ ես որ հիշում եմ, ծեծ եմ կերել այդ օրը, որ պիտի դու ընտրությունա պետք ամուսնանաս, գնաս, շատ նշանակալի, որ երջանիկ լինես, բայց ես այդ տարիքից ես նույնիսկ չէի հասկանում դա ինչ է, ես իրականում իմ ուղեղը, իմ խելքը, իմ դատողությունը այլ բան էր։ Եվ կայացավ այդ հարսանիքը, կայացավ, բայց սակայն ես հիշում եմ իմ խոսքերը մորը սղված, ասի ես երջանիկ չեմ լինելու, որտեվ ես ես տղամարդու նախ չեմ ճանաչում, չեմ սիրում, ինքինձանից մեծ է։ Չեք շփվել ընդհանրապես։ Չէ։ Մեր ամուսնությունը 10 օրվա մեջ է կայացել։ Դե 10 օրում կարելի է ինչ որ չափով ճանաչել, եթե իհարկե 10 օրում հասցրել եք շփվել տղամարդու հետ, թե շփվելու հարցերը եւս մայրը իր ուսերին էր դրել։ Նա էր շփվում ձեր ամուսնուց։ Նույնիսկ եթե նա գալիս էր որ հանդիպմա մեր տանը, ես ինչ որ կերպ խափում եմ, ասում եմ քնած եմ, մամա ասա թող գնա, բայց մայրս նորից բղավոցներով չէ պետք է հլնես, ինքն եկել է, դա կուլտուրա չի։
Ես էլ ստիպված, եթե մայրս էր ինձ սպահում, ես հարազատներ չէ կարողանում դիմեի։ Ձեր ամենակարող մայրը որտեղից էր գտել այդ տղամարդուն։ Մեր հարևանը, հարևանուհին, տեսնելով, թե մորս չգիտեմ ինչ լավություն անելով, առաջարկել է, որ այսպեսի տղամարդ կա, լավ աշխատող, ինքը խելոք տղամարդ է։ Ժողովրդական լեզվով ասած, ամագ ունեցող, հա։ Այո։ Ամագ դնող։ Արի ամուսնացնենք, աղջիկը թող գնա, ապրի։ Անհեր աղջիկա, կարող է մի քիչ մեծանա, վատ վարքի գնա, կամ դե իրաց մտքով չգիտեմ ինչ մտքեր էր անցնում, ճիշտ ասած։ Որ անպայման պիտի վատ ուղի ընտրեք։ Եթե անհայր ես մեծանում, չգիտես մարդկանց մեջ խի այդ տպավորությունը, եթե աղջիկը մեծանում անհայր, թեկուզ տղա երեխ են, կապ չունի։ Պիտի ինչ-որ անբարոյական քայլի գնա, կամ ինչ վատ քայլի գնա։ Նույնն էլ մտածում են ամուսին կանանց մասին։ Այդպիսին էր մայրը ձեր, թե պահվածքով տարբերվում էր։ Որ բաժանված էր իմ հորից, աշխատում էր, շատ ստեղծող ասեմ, դա էլ ասեմ, կիներ ինքը, աշխատում էր, ստեղծում էր, ճիշտ է, լավ հագցնում էր, լավ կերցնում էր, բայց դա իմ համար զրո էր, ես սենց ասեմ, եթե ես չէի գտնում իմ խաղաղությունը իմ մոր գրկում, իմ կիսվելը իմ մոր գրկում, դե ի վերջո այո, մայրությունը միայն հագցնելն ու կերցնելը չի, տարիքով հասակով կանայք իմ հարևանները, ես իրանց մեջ էի գտնում այդ ամեն ինչը, իրանք ինձ հասկանում էին, բայց իմ ծնողն ինձ չէր հասկանում, ես չգիտեմ դա ինչ պատճառ էր, ու միջև որս էլ ճիշտ ասած, ես էլ եմ մայր, ես միշտ հարց տալիս եմ, երեխան ինչու՞ է մեղավոր։ Ռուսան, 16 տարեկանում այնպիսի մի շրջան է, որ մեզանից ամեն մեկը պատկերացնում է իր կյանքի ուղիները, չգիտեմ, երազանքները, գունավորային ճանապարհները, որոնցով պատրաստ է անցնելու, մեկս մի քիչ շատ փորձություններ հաղթարելով, մյուսս պակաս գուցե։ Ձեզ համար ինչպիսին էր 16-ը, ինչ պլաններ ու ցանկություններ ունեիք այդ ժամանակ։ Իմ հույսը հայրս էր, որ դուրս պետք է գար, ինձ վերցներ պահելու, բայց դա էլ ինձ մոտ կարճ տևեց, էլի։ Ես 13 տարեկան էի, երբ լսեցի, որ հայրս մահացել է։ Իմ համար շատ, շատ դժվար էր, շատ։ Ես նույնիսկ ստրեսի մեջ էի ընկել։ Ես 7 օր կանգնել էի հորս կողքը, թեպետ ես իրան չեմ տեսել, իրան ճանաչել եմ նամակներով։ Կանգնել էի ու չէի հավատում, որ ինքն իմ հայրն է։ Մի տեսակ, դե որ չես տեսե, բնականաբար կմտածես, ով պիտի լինի, մի գուցե քեզ խափում են, բայց իմ հորեղբայրը եկա մոտիկ և ասա, լսի, սա քո հայրն է, նա միշտ երազում էր, որ դուրս գար, քեզ վերցներ պահելու։ Այդտեղից իմ սիրտը մի տեսակ սկսեց ավելի ուրիշ ձևով վերաբերվել, որ ես հասկացա, իրոք ինքն իմ հայրն է։ Ես շատ մեծ ստրես եմ տարել, իրա կորուստը միջև օրս իմ համար դա մի հատ մեծ շոկ է, ես չգիտեմ։ Իմ երազանքները փուլ գնացին, ինչ որ կապել էի հորս։ Չհասցրեցիք ճանաչել հորը, արդեն հրաժեշտ տալու ժամանակն է։ Չհասցրեցի։ Իսկ ճանաչելու միակ տարբերակը, որ ձեր կյանքը բաժին էր հասցրել, դա նամակներն էր։ Հիմնականում հայրը ինչ էր գրում նամակներում, ինչ տեսակ էին դրանք։ Նամակներում գրվում էր, որ ոչինչ բալես, ես կգամ, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Եվ ամեն ինչ լավ կլինի, ես քեզ կտանեմ ու դու լավ կապրես, դու մի մտածի։ Ու ես չգիտես ինչու այդ ժամանակ իմ հայրս մահացած, ես իրանից հաշիվ էի պահանջում, որ դու գրել ես, խնդրում եմ ոտքի կանգնի ու որովհետև ես էլ ոչ մեկ չունեմ։ Բոլորը վախեցել են, ճիշտ ասած, մտածում էին այս աղջիկը խելագարվել է, ստրեսի մեջ շատ ամիսներ քաշեց, որ կարողացա մի կերպ ընկած ստեղից վեր կենամ։ Հայրը ինչի համար էր պատիժ կրում կլանավայրում։ Նրանք ընկերներով Ռուսաստանում վիճաբանության մեջ էին մտել, դրանից ծագել էր, սպանություն էր կատարվել ու հայրս ուրիշի փոխարեն կրում էր կալանքը։ Երեխայական այդ երազանքներ, ասեմ, թե ինչ, դրանք լրիվ փուլ եկան։ Նորից մի վարկյանում կորցրեցի, ոնց ինձ որ շուտ գտնում ես ու շուտ կորցնում ես, իմը հենց դա էր։ Ես ինչի որ հասել եմ իմ կյանքում, ես ինքնուրույն եմ հասել ու շատ տառապանքներով, այդպես մի հատ խոսք կա, որ թշնամու չես ցանկանա, ես իրականում չեմ ցանկանա իմ թշնամուն, այն ինչ որ ես տեսել եմ, այն ինչ որ ես ապրել եմ, դա մաշկիս վրա զգալով, ինչքան էլ որ ես պատմեմ,
դա չեմ կարա այդպեսի փոխանցեմ ոնց որ իրականում եղել է իմ կյանքը։ Իսկ հոր նամակներում դուք բողոքում էիք մամայից, պատմում նրա մասին, չգիտեմ, կար վիրավորանք, որը դուք հանձնում էիք թղթին եւ հայրը գիտեր դրա մասին։ Վախենում էի, որ մայրս կիմանար ու ինձ մի գուցե դուրս կհաներ, մի գուցե, որտեղ միշտ ինքը խոսքի մեջ ասում էր, ինձ հայրս ասում էր, քեզի պետք է շպրտեի ձերոնց վրա։ Ես հիմա նոր, որ գիտակցում եմ, հասկանում եմ խոսքերը, լինում ապահեր ժամանակ առ ժամանակ, որ խոսում եմ մորս հետ, ասում եմ Երանի, դու ինձ գցած լինեիր, Երանի։ Որտեղ ես մտածում եմ հորական ազգը ինձ իմ ապրած կյանքով սիրել է եւ հարգել է եւ սիրում հարգում է։ Իմ ապրած մաքուր կյանքով ես չեմ ձգտե վատ քայլերի։ Եղել են շատ դժվար օրեր, որ տանից փախել եմ, գնացել եմ, գերեզմաններում եմ անցկացրել հորս մոտ։ Ինձ ման են եկել, երկու օր չեն գտել։ Բայց մայրս չգիտեմ ինչի վերագրելա, որ ես գնացել եի ուրիշ տեղ, ուրիշ քայլերի։ Բայց հետո ես, որ վերադարձել եմ իմ հորաքրոջ սաղջկա տուն, ասել են, ես ուր ես, ես երկոր ման են գալիս քեզ լացակումած, ես ասել եմ, գնացել էի հորս տուն, ինչա, չի կարելի։ Էդ են տեղն ա, որտեղ ես կարայի գնայի, հորս էի պատմում, Շիրիմին պատմում էի ամեն բան, մտածելով, որ կլսի, հետ կգա, իմ մտածելակերպով, իմ մանկական մտածելակերպով այդպես եմ մտածել, որ հետ կգա ու ամեն բան կփոխվի։ Նա ամուսնացավ 16 տարեկանում, հուսալով, որ կփոխվի ամեն ինչ, կյանքին կավելանան գույներ եւ իհարկե նոր ճանապարհ կստեղծվի։ Ինչ ստացվեց արդյունքում փորձում է պարզել այսօր երկրի գլխավոր թոք շոուն։ Հեռումի գնացեք, այսօր այստեղ Ռուզանն է ու նրա սիրտը։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային Սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոք շոուն, Կիսաբաց լուսամուտները վերադառնում են։ Հիշեք, որ մեր ծրագիրը ունի նաև բարեգործական հիմնադրամ, որը ծառայում է վատ կացության մեջ հայտնված մարդկանց բարօրություն եւ լավ օր պարգեւելու համար։ Իդեպ դրա գլխավոր մասնակիցը հենց դուք եք։ Եթե ցանկություն ունեք աջակցելու այն ընտանիքներին, ովքեր հայտնվում են Կիսաբաց լուսամուտներից ներս, ապա ուղարկեք ձեր աջակցությունը։ Մենք սպասում ենք դրանց եւ վստահեցնում, որ ձեր ցանկացած նման կծառայի իր նպատակին։ Ընտանեկան ծանր կացությունից դուրս գալու միակ ուղին 16-ամյա Ռուզանի համար ամուսնությունն էր։ Ամուսնություն, որը միակ աղջիկը համար կազմակերպեց հարազատ մայրը նրանից 16 տարով մեծ տղամարդու հետ։ 7 տարվա համատեղ կյանքից հետո Ռուզանը թողեց ամուսնուն։ Վերցնելով երկու երեխաներին, նա հեռացավ այլ տղամարդու հետ, հաստատվելով մի վայրում, որտեղ ճուներ ոչինչ ու ոչ ոք։ Երիտասարդ կնոջ կյանքը բոլորովին էլ չդասավորվեց այնպես, ինչպես նա ինքը կուզենար։ Խնդիրներ խնդիրների ետևից, անվերջանալի խնդիրներ ու հոգսեր, որոնք նրան վերել են երկրի գլխավոր թոք շոուի տաղավար։ Ռուզանի սիրտը Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ռուզան, փոքրիկ դաթարներ մեզ ընդամենը բաժանում այն պատմության մանրամասներից, որը մենք պիտի շարունակենք։ Եվ այսպես ամուսնություն, նոր կյանք, չնայած ծանոթությունն ընդամենը 10 օրվա էր։ Նոր կյանք, նոր դառնություններով լի։ Գույները գունավորի փոխարեն ավելի մթագնեցի փոստը։ Ես օրնի բուն, գիշեր ու ցերեկ Աստված էի կանչում։ Խնդրում էի Աստծոց, որ ի՞նչ է էլի սա, որ եթե մարդուն չճանաչես, նախ տարիքդ չի։ Ես ինձ ասեմ, տարիքս չէր առաջնահերթային, տարիքս չէր։ Մարդուն չճանաչելով, լավ, մի կերպ ոնց ասած կուլ տվեցինք այդ։ Ոնց սկսվեց կյանք։ Չգիտեմ, առաջին ամուսնական օրերը, հարսանիքից հետո։ Առաջին ամուսնական օրերը, ճիշտ ասած, այդ 3 օրը ես
չէի ուզում ոչ մի կերպ այդ սենյակում հայտնվեի ու բողոքնեն ասավ ծնողիս, թե քողջիկը չի ուզում իր ամուսնական պարտականությունը կատարի։ Այսինքն 3 օր ձեզ խնձորի ավանդույթը չէին կարողանում տեղ հասցնեին։ Ոչ, ու մայրս այդտեղից մտածելով, թե ինձ մոտ երևի ուրիշ պրոբլեմա, ես վախենում եմ, մտածեց ես արդեն երևի աղջիկ չեմ, դրա համար էլ ես չեմ ուզում այդ ամենը լինի։ Երբ որ հեռախոսը վերցրի, մայրս 2 բառ ասաց ինձ։ Լսի, ասեց, եթե դու այդ չես, ուրեմն ապացուցի։ Եթե դու քո հոր աղջիկն ես, ինքը գիտեր, որ ես իմ հորը շատ եմ սիրում։ Ես այդ ամեն ինչը լսելով, եւ իրականում ես իմ հոր աղջիկն եմ, ես միշտ այդպես եմ համարել ու համարում եմ։ Եթե ասի, եկել եմ, ուրեմն թող պարտականությունը լինի այնպես, ինչպես որ հայկական ավանդական ընտանիքներում է լինում։ Փաստորեն հոր անունը շահարկվեց ու դուք կատարեցիք ձեր ամուսնական պարտականությունը։ Ու այդ օրը, այդ գիշերը իմ ամբողջ կյանքում թողեց հետևանք, շատ ցավալի, շատ տարապիալ, գիտեք, այն մտածելակերպը, որ 16 տարի մարդա կողքդ կանգնած, ոնց որ հորդ տարիքին լինի, ու քեզ վերաբերվում ոնց որ մի հատ դպրոցի երեխա, ասենց ասեմ։ Ու ամեն խոսքի մեջ ինքը մեկնաբանվում էր, լսի այ լակոտ, քո նմաններին ես դաս եմ տվել դպրոցում, դե հազիվ թե, դե դու երբ ես հեր տեսե, երբ ես նորմալ ծնող տեսե, որ հասկանա, սա ոնց ա, նա ոնց ա, ես կուլ էի տալի, շարունակ, մինչև որ ծնվեց առաջնեկս, Լիլիթս, սկսեցին Լիլիթով ուրախանալ, որտով դա մայրություն, դա մի ուրիշ բան ա, ուրիշ քաղցրություն ա, անգամ հիվանդանոցում ինքը չեկավ, երբ որ ես ունեցել էի աղջիկս, առաջի երեխային, ինքը հիվանդանոցում չհայտնվեց, մայրս էր վազ գալիս, անգամ կիսուրս չէր գալի, կեսրարս չէր գալի, ինչ-որ մի տեսակ հեռացած էին պահում իրենց։ Առհասարակ հենց այդպես է եղել ձեր ամուսնական կյանքի ընթացքում, խնամիներն էսպես կոչված, հա՞։ Այո, ձեզ չեն ընդունել։ Իրանք ցույց էին տալի այդ ձևը, որ շատ լավ սիրում են, շատ լավ հարգում են, բայց մարդը պետք է սիրելու հարգելու ձևը ո՞րն է։ Եթե մարդիկ կլինեին, մարդկանց մոտ ցույց կտան, որ ամեն ինչ ընտիր է, ամեն ինչ հոյակապ է, ամեն ինչ լավ է, իրանից լավը չկա, իրանից քաղցրը չկա, այս ձևի։ Ծնվեց Լիլիթը Լիլիթն ու մեծ քաղցրություն եկավ իմ կյանքում։ Ես այդ ծնող քաղցրությունը ճաշակեցի, երբ որ ասին դուք ունեցաք աղջիկ, ես ուրախացա։ Բայց ցավոք սրտի պատուհանի մոտ հաջորդ օրը ձայն տվեցին, ինձ մի տեսակ նենց լավ զգալով, մտածեցի երևի ամուսինս եկել է, որ առաջնեկին տեսնի, ինչպես բոլորն են անում։ Բայց ես հելա ու պատուհանի մոտ տեսա իմ մայրն է, հաց սարքել բերել ինձ, մեկ էլ իմ տեքոր կինն է հայտնվել, մի խոսքով նայում էի բոլորի, հարազատները գալիս են, շատ լավ, շատ ընտիր, բայց չգիտես ինչի իմ կիսուրի կողմից ոչ մեկ չկա, մենակ մայրս էր գալի, չգիտեմ, դա էլ ինձ հարց էր, հիա մայրիկս անթադ գալի ու գնում։ Դուրս գրումը կատարես նաև մայրս։ Երբ տեսավ առաջին անգամ դստերը ձեր 16 տարեկան ուսուցիչ ամուսինը, ինքը հայտնվեց Սմենից, դուրս եկավ, ատոմականում էր աշխատում ինքը, միշտ պատճառաբանում էր, որ ինքը Սմենի է, դժվար է, պիտի քնի, պիտի ելնի, որ ամեն բան լավ լինի, իր մոտ ուղեղն աշխատի, սենց ասեմ։ Գնացինք տուն, թե մենք էլ պիտի քնենք, արթնանանք, ճանապարհի մորս ասում է, ինչպես մենակ եկել, ինչի համար է Սմենակ, ուր է ինքը, ինչի համար, ասում էր, դե ինքը գործի է, ստիպված ինչ անենք, պիտի տենց լինի։ Առհասարակ կյանքում ինքը կարևորագույն բոլոր ժամանակներում գործի էր։ Միշտ գնում էր գործը, գալիս էր այն օրերը, որ ազատ էր լինում, պետքա տան իր ընտանիքի հետ անցկացներ, ինքը նախընտրում էր թերթերի հետ անցկացներ, տելևիզիայի լուրերով անցկացներ, իրան հետաքրքիր չէր, որ իր կողքը կին կա, ջահել կին է, ասենք ասել, խոսալ, կիսվել, ընտանիքում ես ինձ թվում է, որ պիտի այդպես լինի,
հաց ուտելն էլ անգամ ինքը միշտ մունաթով հաց դիր ուտեմ, ուտում է, շորես արտուկածա։ Իսկ ինչպիսին էր ձեր ամուսինը որպես մարդ կյանքում, ոչ թե ձեր հարաբերություններում, այլ որպես մարդ։ Ինչի եմ ես հարցը տալիս, որովհետև ինձ թվում է, տեսեք դուք ասում եք ես կին էի, չէ, բայց սկիզբը իրա համար էլ է դժվար դրվել, որովհետև դուք ընդվզել եք ձեր ճակատագրի դեմ։ Ուզում եմ իմանալ ինչպիսի մարդ ա եղել, որպեսզի հասկանամ։ Գուցե դուք սովոր լինելով, որ ձեր կյանքը պիտի շարունակաբար լինի վատ եւ դժբախտ, չուզենալով դեմ գնալով ձեր ծնողին, ձեր ճակատագրին, հասկանում եմ 16 տարեկան բարդ է, ինչ խոսք, բայց եթե դուք դա ընդունեիք որպես փրկություն, գուցե, եւ տրամադրվեիք ձեր ամուսնու որպես կողակից, ընդունեիք, որոշում կայացնեիք եւ ոչ թե շարունակեիք դժգոհել եւ անիծել ձեր կյանքը, գուցե, գուցե ձեր մոտ ստացվեր։ Ես դա եմ ուզում ճշտել։ Շատ ժամանակ եղել է, մենք նստել ենք միասին, ու ես սկսվել եմ, էլի ասել եմ, գիտես, այսպես չի լինի, սառը, անտարբեր։ Չէ՞ որ ասենք մենք ընտանիք ենք, իրար պետք է հասկանանք, ամեն բանից պետք է վիճաբանություն չլինի։ Եթե դու գիտեր, ես այդ տարիքին եմ, ինչի՞ եմ այդ ամուսնացար։ Եթե գիտեր, ես հայր չունեմ, մենակ մայրս է ինձ մեծացրել, ինչի՞ ամուսնացար, ես այդ հարցերը միշտ տվել եմ իրան։ Ինքը ինձ պատասխանել է, ուզել եմ, ամուսնացել եմ, սիրել եմ, ուզել եմ, ամուսնացել եմ, բայց սիրել, ուզելը, գիտեք ոնց, դա գործով պետք է ցույց տալ ընտանիքում։ Ես ճիշտն ասած, ես իրան դժգոհություն չեմ հայտնել, մի անգամ ա եղել մեր զրույցը ու խնդրել եմ իրան, եթե այսպես շարունակվի, մեր ընտանիքը կկործանվի, մենք չենք կարա, քիչ չի, որ ես առանց սիրելու էի ամուսնացել, այդ ամեն բանը կուլ էի տալի, ասենք դա էլ էի կուլ տալի, իմ համար ինչ տարբերություն ասենք արդեն։ Ասում են, որ չգիտեմ, երեխան կապում է նույնիսկ չսիրող ծնողներին, կապեց Լիլիթը ձեզ ինչ-որ կերպ։ Լիլիթը որոշ ժամանակ կապեց։ Որոշ ժամանակ։ Որոշ ժամանակ, դա ժամանակավոր բնույթ էր արդեն։ Հայրը ոնց էր դստերը վերաբերում։ Նորմալ, սովորական, մեկ-մեկ գրկում էր, մեկ-մեկ սիրում էր, նայում էր, երբ որ տանն էր լինում, մի քիչ կզբաղվեր երեխային խաղացնել, նրանց հետո վերցրու երեխային, ես էլ չեմ կարա։ Նույնիսկ հիշում եմ նման դեպքեր, որ երեխան շատ անհանգիստ էր լինում, գիշերները խժում էր երեխայր, ես էլ մենակ դե կիսուրը ինձ մոտ չէր, առանձին մենք դուրս ենք եկել, հոկտեմբերյանում ապրում էինք բարձով։ Ինձ օգնող չկար, ես մենակ էի, ես ես երեխային մա գրկում էի, որ հանգստացնեի, էլի նորից խժում էր երեխան։ Ինքը փոխարեն ինձ օգնելու, ասենք ինչ-որ մի բանով, թե կուս իմ կողքը կանգնելու, ես չէի ասում ինչ-որ ուրիշ բան, էլի, ինքը գոռում էր, ձայնը կտրի երեխայի, ինձ հաճելի չի, ես պետք է քնեմ, որ առավոտ գործի եմ։ Ու այսպես մոտավորապես 4 տարի է անցնում, հա, 4 տարի անցնում է, մինչև երկրորդ երեխան է ծնվում ձեր ընտանիքում։ Մոտավորապես։ Պլանավորած երեխա էր, ստացվեց, ինչպես ասում են։ Չէ, Լիլիթս 3 տարեկան էր, ես գնացի բժշկի, վատ է զգում ինձ, անգամ իմ մտքով էլ չեն անցնում, որ ինձ բժշկը հայտնեց, որ դու գիտեք, հղի եք։ Բայց եկել էի տուն, չգիտես ինչի, չէի ուզում ծնվել այդ երեխեն, որովհետև եթե ես տենում էի այդ ընտանիքում ջերմություն չկա, ամեն ինչ զուտ պարտականությունների վրա, եթե դու կին ես, քո գործին, ես տղամարդ եմ իմ գործին, անգամ մեր տանը, եթե նոր իր էր հայտնվում, առնում էի, գնում էի, ինքը կարողա 15 օր, 20 օր անցներ, չնկատեր անգամ, որ մեր տանը նոր իր է հայտնվել, ու երբեցե հարց չտար, սիրելի կին, այս իրը մեզ որտեղից, կամ որտեղից ես գնել, այսի նոր ապրանքա, մենք չունենք սրանից։ Դուք քիչ առաջ օգտագործեցիք մի արտահայտություն, սիրելի կին, արդյոք երբևէ լսել եք նման արտահայտություն ձեր ամուսնուց, սիրելի կին, եղել է։ Այո, կա, հիմա ներկայիս իմ ամուսինը, ում հետ որ ես ամուսնացա ու չեմ փոշմանում, իմ կյանքում ես այդ քայլն արեցի, երբեք էլ չեմ փոշմանի, որովհետև ինքը արժան էր։ Դա առաջին ամուսնությունից հետո 7 տարի անց էր։ Այո։ Ճիշտ է։ Այո։ Ոնց հայտնվեց այս տղամարդը ձեր կյանքում։ Երբ որ ես արդեն բաժանված փուլի մեջ էի այդ ամուսնուսս, արդեն էլ չէի կարում, որովհետև ամեն օր հայաթի մեջ Բաքում վիճաբանություն որ սկսվում էր, ինքը ինձ ասում էր B58 խմի, որ մեռնես։ Եվ իմ մեջ ես միշտ Աստծուն խնդրում եմ, ասում եմ, դա իմ Աստված, ես խնդրում եմ քեզ, իմ ճանապարհին մի լույս պետք է լինի,
որ ես ապացուցեմ, որ այդ B58-ը ինձ պետք չի, ասողին է պետք։ Ու եղավ իմ կյանքում իմ օրոխպորս փեսայի ընկերը, որը ներկայում իմ ամուսինն է, մեծ որ ես ամուսնացել եմ, քայլ եմ արել առաջին անգամ կյանքում, ոնց ասեմ, լոնքել եմ ամեն բանի վրայով, անցել եմ հանուն այդ ամուսնուս, որտեղ ինքը իմ մեջ տեսավ այն մարդուն, իրականում, որ ոչ ինձ սխալները չի մարդու, այդ ամեն ինչով եկեք չնայենք, հա, սերը նենց բանը, որ մարդուն ընդունմանեց, ոնց որ կա մարդը, հա։ Ինչպես ընդունեց այս դեպքում պարոն Եղիշը, մեր հերոսու երկրորդ ամուսինն իր կնոջը, մենք իմանանք փոքրիկ դադարից հետո։ Ռուզանը եւ իր սիրտն այսօր կիսաբաց լուսամուտներից ներս են։ Հեռու չգնաք, ռոպեներ անց վերադառնում ենք։ Ռուզանի սիրտը կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոքշոուին, մենք վերադառնում ենք։ Ընտանեկան ծանր կացությունից դուրս գալու միակ ուղին 16-ամյա Ռուզանի համար ամուսնությունն էր։ Ամուսնություն, որը միակ աղջիկը համար կազմակերպեց հարազատ մայրը նրանից 16 տարով մեծ տղամարդու հետ։ 7 տարվա համատեղ կյանքից հետո Ռուզանը թողեց ամուսնուն։ Վերցնելով երկու երեխաներին նա հեռացավ այլ տղամարդու հետ, հաստատվելով մի վայրում, որտեղ չուներ ոչինչ ու ոչ ոք։ Երիտասարդ կնոջ կյանքը բոլորովին էլ չդասավորվեց այնպես, ինչպես նա ինքը կուզենար։ Խնդիրներ խնդիրների ետևից, անվերջանալի խնդիրներ ու հոգսեր, որոնք նրան վերել են երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Ռուզանի սիրտը կիսաբաց լուսամուտներից ներս։ Այստեղ է նաև գովազդի ժամանակ հայտնվեց փոքրիկը, փոքրիկ Գրետան, երիտե մայրիկից անբաժան է ուզում լինել, շատ էր կարոտել։ Խոսենք, եթե կարելի է, Գրետայի հայրիկից արդեն Եղիշը, ով հայտնվեց ձեր ընտանիքում, ձեր կյանքում։ Եղիշը նանձներ, ով իրականում իմ այդ դարը, իմ այդ տառապանքների մեջ մի լույս էր, իմ համար, իմ կյանքի համար։ Իմ Լիանան փոքր էր, այդ ժամանակ 9 ամսեկան էր։ Եղիշը ինքը գիտեր իմ ամբողջ կյանքը, լավ գիտեր իմ ապրած կյանքը, այն ամենի միջով ինչի մեջով ես անցել էի։ Առաջին կինն էիք Եղիշի։ Այո, այո, նա ինձ առաջարկեց ամուսնություն, ես դրանից ինչ-որ տեսակ խուճապի մատնվեցի, ճիշտ ասած ոնց որ հավատս էլ չգար, որովհետև մտածում էի տղան ամուսնացած չի, ու իրա ինչին է երկու երեխա ունեցող մայրը, ասենց ասեմ, բայց երբ որ մենք նստանք զրուցի միասին, ինքը ինձ բացատրեց, որ կյանքը դրա մեջ չի կայանում, կյանքը նրա մեջ է, որ ես քեզ սիրում եմ, ընդունում եմ այնպեսին, ինչպեսին, որ դու կաս, ու ես ընդունում եմ այդ երեխեքին ոնց որ իմը, ու մինչև որս անցել արդեն 7 տարի մենք ամուսնացած ենք, երբևիցե որևէ մի պահ անգամ չեմ լսել իր բերանից մի արտահայտություն, որ իմն են, քոնն են, ասենց տարբերություններ երբևիցե չի եղել մեր կյանքում։ Ինքը սիրում է իմ երեխեքին, ընդունում է այնպեսին, ինչպեսին իմ երեխեքը կան, անում ամեն բան, անհնարին ու հնարավորը երեխեքի համար, որ երեխեք իրենց լավը զգան, որ այն ինչից զրկված են ունենան։ Այն հայրական սերը, ջերմությունը, որ կա, ինքը այնքան է տալի, որ իրա հենց իսկական հայրը 8 տարի է իրանից ոչ մի բան, անգամ 100 դրամի ներդրում մենք չունենք։ Դուք ըմբոստ կին եք երևում, դուք պայքարող կին եք երևում, միևնույն ժամանակ ուզած թե չուզած մոր կարծիքի հետ հաշվի նստող եք եղել։ Այո։ Ուզած թե չուզած, նույնպես եմ կրկնում։ Ոնց ընդունեց այս տեսակ ինֆորմացիան ձեր մայրը, որ նախ եւ առաջ բաժանվում եք այն տղամարդուց, ում ինքն էր հրամցրել, եւ երկրորդ հերթին հանդգնում եք նույնիսկ երկրորդ անգամ ամուսնանալու։ Մայրս վիճաբանվում էր անընդհատ, կռվի մեջ էր հեռախոսով, թե ես ինչ եղավ, խի տենց արիր, եթե պետք էր Թոմիանա իր ամուսնուտ, բան եւ այլը եւ այլը, բայց ես որոշում էի կայացրել հստակ, որ իմ կյանքը ես ինքս պետք է տնորինեմ արդեն, ես եմ իմ կյանքի տերը արդեն, որովհետև արդեն հերիք էր ինձ, որ անընդհատ վերևից ասվեր, գիտեք ոնց, ճիշտ է, ծնողի խոսքը կարևոր է երեխայի համար կյանքում, բայց պետք է թույլ տան երեխան իր ժամանակին, հա,
Այդ ամուսնության եւ սիրելու եւ ընտրելու պահը երեխային պետք լինի, ոչ թե ծնողը որոշի։ Դրա համար իմ նման շատ մարդիկ կլինեն, որ ընտանիքներ կքայքայվեն եւ ավելի վատ բաներ կլինի։ Քանի զավակ կարողացավ ձեզ պարգևել կամ դուք պարգևեցիք Եղիշին։ Ես ունեմ 3 զավակ։ Ու ավելի իմ կյանքը լցվել է, որտեղ իրանք իմ կյանքի հարստությունն են։ Իսկ Եղիշի համար առաջին ամուսնության 2 երեխաներն արդյոք կարողացան հարազատ դառնալ։ Շատ հարազատ ինչի՞ չէ։ Եթե Եղիշը գնում էր գնումների, Եթե մտնում էր տուն, առաջինը Լիլիթին էր գոռում. Լիլի ջան, արի բալես։ Լիլիթից սկսվում է Լիաննայով եւ այսենց հերթականությունը ոնց որ։ Շարվեշարան բոլորը ճուտիկների նման գալիս էին։ Այ հենց այս նոտայի վրա ինչպես ընդունված է ասել, հա, ես պիտի տաղավար հրավիրեի Եղիշին։ Բայց ցավոք այսօր հնարավորություն չունենք Եղիշին հրավիրելու այստեղ, որովհետեւ սոցիալական բարդ կարգավիճակը ձեր ընտանիքի այսօր ստիպել է օտար ապերում գումար եւ միջոց վաստակել ընտանիքը պահելու համար։ Եղիշն այսօր Հայաստանում չէ։ Մենք շատ սոցիալապես շատ ծանր վիճակում ենք ապրում։ Չունենք մեր տունը։ Քանի որ ես շեշտեցի, մենք հեռացանք Արմավիրի մարզից։ Եկանք, հաստատվեցինք Գագարին ավանում, բոլորից հեռու, ամեն ինչից հեռու ապրում ենք։ Թեկուս եղել են շատ դժվար օրեր, ունեցել եմ, սոված օրեր ենք ունեցել, ինչի՞ չէ։ Ընտանիքում ամեն բանը լինում է։ Բայց մենք այդ դժվարությունը այնպես ենք հաղթահարել, որ մեր ավանում, մեր մասին ասում են, որ իրանք ինչքան սիրով ամուսիններ են, որ ամեն բանի հաղթահարում ու անցնում են։ Ո՞ր է ձեր սիրող կեսը։ Իմ կեսը գնացել է Հայաստանից դուրս, որպեսի աշխատի, որ կարողանա երեխաներին բարելավի։ Ինչ կարիքներ որ կան, գոնե այդ կարիքները հոգա։ Որքան ժամանակ էլ չեք տեսել Եղիշին։ Մոտ ամիս ու կես ժամանակ։ Կարոտած ոնց է լինի, կլինի։ Շատ, անչափ։ Ես համոզված եմ, որ Ռուսաստանի Դաշնությունում, որտեղ Եղիշը այս պահին գտնվում է, հնարավորություն կա դիտելու մեր այսօրվա թողարկումը եւ Եղիշը ձեր թեթև ձեռքով կարող է այսօր ստանալ ողջույններ սիրելի կնոջից։ Դե ջերմ ծափահարություններով կարող են դարձնել։ Ես ուզում եմ ասեմ, որ ես շատ սիրում եմ Եղիշ ջան քեզ ու սպասում եմ։ Եղիշ, մենք ենք ձեզ սպասում, իհարկե ոչ այնքան, որքան կինը եւ ոչ այդ նպատակով, բայց մեծ հաճույքով կուզենք ձեզ էլ տեսնել այնտեղ ամարտուն, ով կարողացել է այսքան տարապած մի կնոջ երջանկացնել ու բացի երջանկացնելուց հնարավորություն տալ եւս 3 երեխայի մայրիկ ունենալու։ Հրավիրեմ տաղավար ձեր փոքրիկ բալիկներին, ովքեր եւս այստեղ են՝ Լիլիթը, Լիաննան, Վանիկը, Գրետան, որը փախավ նորից կգա, եւ իհարկե Ռաֆիկը, դիմավորեք նրանց։ Բարի երեք օպուճուրներ, շնորհակալ եմ գալու համար։ Լիլիթ, ավակը դու ես։ Այո։ Դու երևի թե կարողանաս ամենա գուները նկարագրել քո ընտանիքը։ Օպուճուրը, որը քո ձեռքում է, այսօր չնայած թրվռում է, ժպտում է ու ուրախանում է հիանալի ժպիտով, ունի փոքրիկ խնդիրներ առողջական, եթե թույլ տաք փոքրիկ ասել դա, իհարկե։ Ինչ խնդիր ունի Ուճուրը։ Սրտի առատ ունի եւ միջնապատային անցք սրտի։ Կմանրամասնեք Տիկին Ռուզան, ինչն է։ Երեխան ծնվեց 2 ամսեկաներ, մեզ հայտնեցին, որ երեխան ունի պրոբլեմներ, մենք տարանք նոր քմարաշ կլինիկա, որտեղ հետազոտվեց երեխան եւ հայտնաբերվեց, որ երեխան ունի բնածին սրտի առատ եւ միջնապատային անցք։ 2 ամսը մեկ մենք հաճախում ենք կլինիկա, հետազոտվում է երեխան եւ գալիս ենք տուն։ Դեղորայքներով երեխան ապրում է մինչև իր վիրահատությունը։ Որքան պիտի ժամանակ անցնի, քանի տարեկան պիտի դառնա երեխան։ Մեզ ժամկետը տրվել է մինչև հունվար ամիսը, 2013-ի հունվար ամիսը, որպեսզի երեխայի մոտ դիմադրականություն բարձրանա, կարողանա դիմակայել 9 ժամյա վիրահատությանը։
Բայց նաև շեշտեմ մի բան, որ երեխայի կյանքը կախված է 50% աջ և ձախ փուլերում է գտնվում, որովհետև բժիշկը հստակ բացատրել է իրավիճակը և ասել է, որ երեխան կարող է տաստված, որ ապրի միջ այդ օրը, որովհետև ես ինքը իրան չի թույլատրվում հիմա վիրահատություն։ Ես ուզում եմ Լիլիթը պատմի մի քիչ այն ամենից, ինչ տեղի է ունենում իր ընտանիքում, ինչ վիճակ է քեզ մոտ։ Մեզ մոտ։ Քեզ մոտ կոնկրետ։ Ինձ մոտ։ Մի քիչ ուզվում եմ, բայց ոչինչ։ Արդեն մեծ աղջիկ ես, պիտի փորձես մի քիչ հավաքվել։ Դե քանի տարեկան ես։ 14։ 14 տարեկան աղջիկ, որը ունի բազում երազանքներ։ Հա, շատ երազանքներ ունեմ, որոնցից մեկը, որ ուզում եմ գոնե մի քսենական ուստում տրամադրեն մեզ, որ կարողանանք ապրել, թեկուսոված, անլույս, բայց իմանանք, որ մեր տունն է։ Այսօր բնականանային խնդիր, այո, ունեք, որտեղ է հանգրվանել ընտանիքը, այսպես գնալով, գեղարքունիք հասնելով ու շատ առանձին կղզյակ ստեղծելով։ Շատ տներ ենք փոխել, շատ դժվարությունների մեջով ենք անցել երեխաներիս հետ։ Ես նախագահին հղեցի 2 տարի առաջ դիմում և որոշում կայացվեց, որ բնակարանով ապահովեն ինձ։ 2 տարի է մեր գեղարքունիքի մարսպետը ձգձգում է, ինչ-որ պատճառներ է մեկնվում, որ մի քիչ սպասեք կլինի։ Ինչ տեսակ են պատճառները, կասեք, կբարձրաձայնեք։ Պատճառները ես դիմել էի, որ այս հարթակից ինձ թվում է գեղարքունիքի մարսպետն ավելի ուշադիր կլսի։ Գագարին ավանում կան շատ պետականացրած շենքեր, կան նաև քոթեջներ Բաքվի թաղամասում, մի քանիսը որ փուլ են գալի, պատուհանները բլում են, դռները թափում են, մի խոսքով այդեղ մարդ չկա, սեփականատեր չկա։ Ես 8 տարի ապրում եմ ու տեսնում եմ շուրջս։ Ես դիմել էի խնդրանքով գոնե այդեղից մի քոթեջ հատկացնեն ինձ, որ կարողանամ ապրեմ երեխաներիս հետ։ Չեն անում այն, ինչ որ իրականում խոսքն է իրանց, գործն խոսքը այն չի իրանց։ Ես ունեմ համապատասխան թղթեր նաև իմ մոտ։ Գագարինում 5 տեղ են փոխել տներից։ Մի տարի ապրել եմ մի տեղ, այդ տանտերն եկի ասել, գիտես, պետք է դուրս գաս։ Եղել է ձմեռթի համար, ես դուրս եմ եկել։ Դա կապ չունի, եթե տանտերն ասում է, պետք է ստիպված դուրս գաս։ Դուրս եմ եկել, հիմա ներկայումս որտեղ որ հիմա ապրում եմ։ Այդ տանտերն էլ ինձ դուրս է հանում, ինձ 10 օր ժամանակ է տվել, որ ինձ հետաքրքիր չի ուր կգնաս, ինչ կլինես, դա իմ խնդիրը չի։ Այսինքն դուք չեք կարողանում հոգալ նույնիսկ ամիսը 7000 դրամի վարձի նպաստով։ Ես ստանում եմ նպաստ երեխաների համար, պետական։ Նպաստը ստանալուց մուծում եմ տան վարձ։ Բա սիրելի Եղիշը, այնքան որքան կարողանում է։ Եղիշը բանվորության գործ էր անում Հայաստանում, օրը 3000-ով, 2000-ով, 1000 դրամով նույնիսկ գնում էր, աշխատում էր, որ կարողանար օրվա հացը լիներ։ Բայց լինում էին օրեր, շաբաթներ, անգամ, որ մենք սոված ենք քնել, արթնացել, ոչ մեկ չի իմացել մեր պրոբլեմի մասին։ Մի օր մի դեպք եղավ վերջի ժամանակում, որ ես նույնիսկ ստամոքսի պրիստուպների մեջ էին կես սովածությունից, մեծ աղջիկս գլխապտույտով ընկավ ներքև, ինքը ես ասեմ, որ վիրահատված էլ աչքից իմ աղջիկը, 2 տարի առաջ դեպք կատարվեց, աչքին էին խփել իրա։ Մենք մեր միջոցներով, շատ դժվարությամբ, ամեն ինչ վաճառելով իմ երեխային վիրահատություն արեցինք, որպեսզի երեխաս կանգնի ոտքի։ Ու փառք Աստծո, այ երեխաս ոտքի կանգնած, աչքը նորմալ, արված ամեն բան։ Բայց այդ սովածությունը, չունենալը շատ տեղում երեխաներիս վատ զգացնել է տալի, թեկուզ դպրոցում, թեկուզ իրանց շրջապատի մեջ։ Դպրոցում իմ երեխաները, ասեմ, լավ են սովորում, մանավանդ Լիլիթը։ Լինում են, որ գրքերի փողնել անգամ ես չեմ կարողանում մուծել, բայց շնորհակալ եմ մեր նոր ընտիր քաղաքապետից, պարոն Ղուկասյանից, մեծատար մարդկություն էր դա, ես ինձ այդ պահին զգացի, ոնց որ իր աղջիկն է, ես տենց մտածեցի։ Ինքը տեսնելով, լսելով իմ խնդիրների մասին, որ ես պարտքերի տակ եմ, տոկոսների տակ եմ, ինչ շատ բավականին մեծ օգնություն ցուցաբերեց, պարտքերը մարեց,
Եվ լսելով, որ իմ ընտանիքը սոված վիճակի մեջ էր, դժվարության մեջ, ինքը իր ֆինանսական ներդրումն ունեցավ, որպեսզի երեխաները սնունդ գոնե ուտեն, ունենան, որ քաղցից կարելի ասել երեխեքը տան մեջ չմահանան։ Որտեղ ես բնավորություն ունեմ, որ չեմ կարողանում հարևանների հետ կիսվեմ։ Ճիշտ է, լավ հարևաններն ունեմ, շատ մարդկային։ Եղել է պահեր, որ մտել են, տեսել են, իրանք ինչ-որ աջակցություն ցուցաբերել են, բայց ամեն անգամ չես կարա։ Իմ միակ երազանքս, նպատակս էնա, ես ամեն բան անում եմ իմ երեխաների համար, որտեղ իրանք իմ կյանքի իմաստն են, ու իրանց համար ես ամեն բան կանեմ, թեկուզ կաշվիցս էլ ելնեմ, բայց կանեմ։ Եվ երևի թե սա էլ ապացույց նրան, որ դուք չեք ցանկանում նույն կերպ ծնող, նույն տեսակ ծնող դառնալ, ինչ տեսել եք ու ինչ վերաբերմունք ստացել եք մայրիկից։ Փոքրիկ դադար, որից հետո մենք շարունակում ենք հասկանալու համար, թե ինչով կարելի է օգտակար լինել այս ընտանիքին, եւ որն է այս փոքրիկ ընտանիքի մեծ խնդիրների հիմնական պատճառը։ Հեռու չգնանք, վերադառնում ենք հոգեներից։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Եվ այսպես հասկանանք, թե խնդիրների շարանում հառաջնայինը դա բնակարանի հարցն է։ Բնակարան, օգնություն, որը կարծես թե դուք արդեն որոշակի չափով ֆինանսական տեսքով եւ աջակցության տեսքով ունենում եք։ Ես կուզեմ ուշադրությունը Գեղարքունիքի մարզի մարզպետարանի եւ իդեմս մարզպետի հրավիրել այս ընտանիքի խնդիրներին եւ ուշադրություն հրավիրել այն ամենի, ինչ կատարվում է ընտանիքում։ Ես համոզված եմ, մի փոքր հավատ, հույս եւ ամեն ինչ լավ է լինելու։ Եվ ձեր արձագանքին ենք սպասում։ Եվ այսպես փորձենք հասկանալ, թե ինչ են, ինչ տեսակ են խորհուրդները Սիրանուշ, բարի երեկո։ Բարի երեկո նախ։ Շատ զարմանքով ու հիացմունքով եմ նայում այս կնոջը, որովհետև սա այն դեպքն է, երբ որ ես ասում եմ գենետիկ նախատրամադրվածությունը աշխատել է կին, որը որ կարող էր այդ ամբողջ ապրումներից գնալ դեպի հոգեկան այնպիսի շեղումներ, խանգարումներ, ինքը ուժ է գտել իր մեջ դուրս գալու։ Ու ես շատ ուրախ եմ եւ մի փոքր հիմա արդեն դուրս կգամ հոգեբանական սահմանից, ընդհանրապես հարց կտամ, եթե ձեր երեխան լինեին տղա երեխաներ, ձեր առաջին ամուսինը նույնպես կփակեր աչքերը երեխաների գոյության վրա։ Ինձ թվում է, եթե մարդը իրայությամբ դա ինչ կապ ունի աղջիկ թե տղա, երեխան ինձ ուրախությունը ծնողի համար։ Մյուս հարցը, որ ինձ թվում է պետք է լուծել եւ որով պետք է զբաղվել, ինձ թվում է ալիմենտի հարցն է, երկու երեխաները դեռևս անչափահաս են եւ առաջի հայրը պարտավոր է, ինձ թվում է ինչ որ մի միջոց աջակցություններ հատկացնել այս երեխաների։ Ես մեկ անգամ շատ շուտ արմավիրի մարզում իրեն հանդիպեցի, ասեցի, որ ինքը խոսեց, ուզում եմ երեխային տեսնեմ եւ այլ եւ այլ, ես ասի, պրոբլեմ չկա, քո երեխաներն են, ես դրան դեմ չեմ, բայց ինքը չգիտես ինչի գնաց ու չեկավ, խնդրեցի, որ գոնե օգնի երեխաներին, ինքը ինձ պատասխանեց մի բան, իմ շատ պետք կնա, ճիշտ արեցիր, որ ինձ թողեցիր, գնացիր, գիտես, իմ փողերը իմ վրա կծախսեմ։ Իսկ դու կարծում ես, որ դատական կարգով դա հնարավոր կլինի անել։ Ավելի փաստաթղթային է պետք անել եւ պետք է անել։ Քանի որ ես ինքի ինձ այդ զախշինք եմ, մի քիչ խնդրեմ էր այդ հարցը, ես դիմել եմ դատարան, ապացույցներ, վկաներ եմ պետք, որ ես համատեղ կյանք եմ ունեցել իր այդ, ապրել եմ ունեցել եմ երեխաներ։ Հայրությունը ճանաչված չի։ Ոչ, ինքը փորձեց ճանաչել իր հայրությունը անգամ։ Դա ես ձեզ ասեմ։ Իրատես է, ես կասեի ավելի գտնվել նվեր, քան հերատես, ինչպես ասեմ։ Իհարկե ողջունելի է, որ սերը հաղթարել է եւ դուք ընդվզել եք բոլորին ու գնացել եք ամուսնացել եք Եղիշի հետ։ Ուղղակի ինձ մի հարց է, միշտ հետաքրքրում նմանատիպ ճակատագրերը երբ տեսնում եմ։ Սոցիալական խնդիրը 1 տարի առաջ համոզված եմ, որ ձեզ մոտ նույնն է եղել։ Որ արդյոք սիրո դրսևորում էր եւ ուներ ցանկությունը ունենալ եւս 5-րդը եւ նույն կարգավիճակով մեծացնել 5-րդին։
ինչներ դրդապատճառ ես ունեմ։ Եթե սոցիալական պայմանները թույլ չէին տալիս։ Մեկ տարի առաջ ես համոզված եմ, որ երբ որ չկար 5-րդ երեխան, 4-րդն էլ 5-րդի նման խնդիրներ ունեցել է, սոված գիշերներ է անցկացրել։ Հոգեբանական կողմն եմ ուզում հասկանալ, ինչպես է կատարվում։ Բայց ներեցեք, էլի այդ առումով մի բան ասեմ, անընդհատ այդ միտքն է լինում, որ եթե աղքատ եք, ինչու եք ծննդաբերում, բայց մի ակնհայտ տենդենց կա մեր երկրում, որ ծննդաբերում են այն ընտանիքները, այն ամուսինները, հա, ովքեր սոցիալապես իսկապես անապահով վիճակում են, կարծես թե սոցիալապես ապահով մարդիկ բավարարվում են 1-2 բալիկներով։ Հիմա այս մարդիկ պատրաստակամ են բազմանալու, պատրաստակամ են մեր երկիրը լցնելու, որի կարիքը մենք այսօր ամենաշատը ունենք։ Եթե այս մարդկանց մենք ասում ենք, գիտեք ինչ, դուք կախքատ եք, ինչու եք ներողություն, հա, որ այսպես շատ գլոբալ ու վատ բարերով եմ արտահայտում, բայց ինչու եք ծննդաբերում կամ ինչու եք բազմանում, ինձ թվում է մեր հարցադրումը ճիշտ չի։ Իհարկե, ես լավատեսեմ եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը զարգացող պետություն է եւ առաջիկայում մենք ցանկանանք, որ բոլորս էլ, երբ որ ես դեռ ամուսնացած չեմ ու այնպես չի, որ հիմա եկել խորհուրդներ եմ տալիս, ընդամենը իմ կարծիքն եմ հայտնում, բայց չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում գոնե հիմա կարող է թեկուզ ապահով բարեկեցիկ մարդը ունենալ 5 երեխա ու 5-ին էլ հրաշալի մեծացնել։ Իսկ եթե մարդը արդեն ունի, ինձ թվում է, որ մենք պետք է խրախուսենք մարդկանց այս դեպքում, այս այն դեպքն է։ Ունի մեծ պապա եւ դա պետությունն է, դա իշխանությունն է։ Եկեք իրոք էլի պետք չի ասել ինչու, շատ լավ են անում։ Ուղղակի հրաշագործ ընտանիքա, ես լուրջ եմ ասում։ Ես ուզում եմ պատասխանել։ Եթե երեխաները հարցին, թե ինչու են բերում։ Ահա։ Դուք այդ հարցին ես կարող եմ պատասխանել, ես 7 երեխա ունեմ, ինքս էլ բազմազավակների ֆորումի նախագահն եմ, տղա ջան։ Ամեն անգամ, երբ լսում ես հեռուստատեսությունով, որ երկրորդ, երրորդ երեխային, չորրորդ երեխային միանավակ օգնություններ են տալի, դա ինչ առիթով են տալիս, որ ազգը, գենոֆոնդը շատանա։ Եվ մտնում ենք բոլոր տեղերը, եւ ազգային ժողովում, եւ սոցապ նախարարությունը, եւ թաղապետարանները, ամեն տեղ մեզ վիրավորում են, եւ դուրս են անում, եթե չէիր կարողանում պահել, ինչու ես բերում։ Իսկ դու ինչու ես երրորդ, չորրորդ երեխային գումար տալի, որ ազգը շատանա։ Այդ խնդիրները պետք է բարձրացվի։ Եվ այսօր մենք պայքարում ենք բոլոր բազմազավակներս, որ մենք ունենանք բազմազավակների օրենք, որ մեզ ոչ մի տեղից դուրս չվրընդեն։ Այսքան տարի պայքարել եք, հասել է ինչ որ արդյունքի։ Մենք 10 խնդիրներ, այսօր 50 տարեկանից, երբ բազմազավակ մայրը թոշակ էր գնում, երբ պարգևատրումներ էին տալիս, ամեն բնակարանով էին ապահովում, նույնիսկ ավտոմեքենա էին տալիս, բայց այսօր անտեսված են եւ մեր հանրապետության կողմից, եւ շատերը լքում են իրենց ընտանիքները, գնալով Ռուսաստան, կարող է գալ, կարող է չվերադառնալ, եւ նույն ընտանիքը կմատնվի անտերության։ Այս անգամ չես հասկանում, այս երեխաները մեծանում են, այսօր նպաստ են ստանում 4 երեխայի մայրը, եւ մեկ երեխան անգամ ճապած է դառնում, արդեն 3 երեխան բախտի քմահաճուկին նպաստել չի տալիս, տղա ջան։ Այդ կոմունալ վճարումները դարձնեն 50%, տղա ջան, որ կարողանանք որ այդ վճարումներից 50%-ը վճարել կոմունալը, իսկ 50%-ը օգտագործել մեր երեխաների ապրելու համար։ Ես ճիշտ հասկանում եմ, ես ոչ թե ասում եմ չունենան երեխաներ, այլ եթե տեսնում են, որ դե ուրեմն պետությունը միջև այդ երեխաներին միանալու, դուք այս խնդիրն այն է, որ դուք եւ նվերը տարբեր հարթություններից եք խոսում։ Եթե պետությունը վերցնում է իր վրա որոշակի պարտականություններ երեխայի համար, դա միանվագ գումարն է, որը երեխայից երեխա մեծանում է, եւ 5-րդ երեխայի դեպքում դա բավական կլորիկ գումար է։ Այո, եւ խնդիրը մեկ այլ հարթությունից էր բարձրացնում այս դեպքում լրագրողը։ Եթե 1 տարի առաջ, օրինակի համար, նույն սոցիալական կարգավիճակում էր ընտանիքը, ապա եւս 1 երեխայի ինչու լույս աշխարհ բերել եւ նույն կարգավիճակում շարունակել ապրելը։ Փառք Աստծո, երեխան կա, որևէ մեկը դրա մասին չի խոսում։ Խոսքը առողջ դատողությանն է վերաբերում։ Առողջ դատողությունը ես ընդունում եմ ձեր ասածը, բայց քանի որ հիմա բարձրացավ, որ 7 երեխա, 10 երեխայի դեպքում են բնակարան տալիս կամ ինչ որ ապահովացում անում, դա շահագրգռում է, ասենք, կամ մայրերին։ Թեկուզ այդ միանվագ գումարը այսօրվա դեպքում որոշակիորեն դասավորելով ինքը հացի խնդիր է դարձնում, դրա համար նա բերում է եւ 4-րդը, եւ 5-րդը։ Ներեցիք, այսինքն պետական այրերից մեկը շատ ներողություն է, պետական այրերից մեկը, եթե հիմա հայտարարի
որ 12 երեխայի դեպքում մի հատ բնակարանը հատկացվելու 3 սենյականոց, ինչ է, պետքա բոլորը գնան 12 երեխա ունենան, ինչ է մի հատ 3 սենյականոց։ Այդ շատ բոլորի չէ, շատերը կան։ Շատերը կան։ Այստեղ ազգային մտածողություն չի կարելի այդքան մտածել։ Չի կարելի այդքան հինգ երեխայի դեպքում անել դա։ Ներեգություն կան, այդ դուք վրա եք տվել մի տղա մարդու։ Գենդերային անհամաձայնություն։ Բազմազավակ, եթե տարվա մեջ 2 կամ 3, առանց դա քիչ է բազմազավակները հիմա տղա ջան, եթե բարելավում տան թեկոս մի բազմաբնակարանի շենքերից, ուրեմն տվյալ ընտանիքներ արդեն կքչանան։ Առաջին հերթին, երբ երեխային օգտագործում են հենց նման նպատակներով, եւ երկրորդ հերթին, երբ երեխան ուղղակիորեն ցանկալի ծնունդ է։ Ես հենց դրան եմ։ Այո, մենք տարբեր բաներ ենք խոսում, ասեք, խնդրեմ սիրո։ Ինչու՞ է հենց այս ընտանիքում յուրաքանչյուր երեխա զուտ ցանկալի ծնունդ ունդ է, որտեղ այստեղ հոգեբանական մթնոլորտ է, ընտանիք շատ իդեալական է։ Եվ եթե երեխան ծնվում է նման իդեալական հոգեբանական վիճակում, հա, սոցիալականը դնում ենք մի կողմ, սոցիալականը իհարկե ազդում է նաև հոգեբանության վրա, բայց ոչ այն չափով, ինչ որ ծեծուջարդը, կռիվը եւ այլն, հա, կամ անտարբերությունը։ Այդ դեպքում ես շնորհավորում եմ, որ կարողանում են նման ընտանիքները գոյատևել։ Ես նույն հարցը կբարձրացնեի այն դեպքում, եթե ընտանիքում լիներ վիճաբանություն, կռիվ, ծեծուջարդ եւ սոցիալական վիճակ։ Սիրանուշը, եթե կարելի այդպես ասել, տեսած աղջիկ է կիսաբաց լուսամուտների փորձագետների շրջանակներում, մենք տեսել ենք եւ իրականում հարցը ինչու է բարձրացվում։ Այո, այստեղ ձեր փոխարեն նստած բազմաթիվ փորձեր են եղել մարդիկ, ովքեր այո, երեխաներին շահագործում են կոնկրետ բազմազավակության նպատակով։ Ցավը հենց դա է։ Եվ ի ուրախություն հոգեբանի ու շատ-շատերի, ովքեր գուցե էկրաններից այն կողմ հպարտանում են ձեզանով կամ տարակուսած են, այո, ընտանիքում շատ լավ է, որ մթնոլորտը լավ է։ Մնացած, ինչպես ասում են, մեզանից ամեն մեկի գործն է։ Այն է, ինչ կհավելես։ Եվ ասեմ, ինչու ենք մենք ճանաչում սոցիալապես անապահով նման ընտանիքներին, որտեղ ապահովված մարդը չի գալիս բողոքում կամ ինչ որ նպաստ ակնկալում կամ գնում ինչ որ դռներ թակելու։ Կան ընտանիքներ, որոնք ապահովված են եւ ունեն բազմազավակ ընտանիքներ։ Շատ հազվադեպի միջայլ։ Մի քիչ-քիչ են, բայց կան։ Չեմ ասում, ես ուզում եմ փոքրիկ անցում անել ճակատագրի սկզբին եւ հետո անպայման կվերադառնամ շատ կարճ։ Ես խնդրում եմ տարիքային այդպիսի ինտերվալով որևէ աղջիկ պետք է դեմ գնալ, պետք է անել ամեն ինչ, չամուսնանալ այդքան տարիքային տարբերությամբ, որովհետեւ նույնիսկ 25 տարեկանում ամուսնացող աղջիկը 16 տարի իրենից մեծի հետ չի կարող ունենալ, դրանք շատ տարբեր, 2-3 սեռերի տարբերություն, սերունդների տարբերություն կա այդտեղ։ Կարող են լինել գործնական հարաբերություններ։ Այո, եթե կա շահ, կարող են ստեղծվել հարաբերություններ։ Իսկ դառնալով այստեղ, ես ուղղակի խնդրում եմ, եթե պարոն Ղուկասյանը ձեզ նման լավ վերաբերմունք է ձեզ ցույց տվել, փորձեք նրան ևս դիմել, որովհետև կան բարի մարդիկ եւ ես կարծում եմ նա ինքը կարող է ինչ-որ ձևով ձեզ օգնել, կարչեք նրանից, չեմ ասում տգեղ ձևով, բայց փորձեք։ Տիկին Ռուզան, մենք ունենք հաշված վարկյաններ մինչ եթերի ավարտ ու վերջում ամենակարևորը կուզեմ լսել ձեր ամբողջ միտքը ընդամենը մեկ նախադասությամբ, խնդրեմ։ Ես շնորհակալ եմ, որ ես եկել եմ այստեղ, ես կարողացեմ խոսք ասել։ Եվ միակ խնդրանքն է, որ իրականում մարդիկ տեսնեն ու մեր նման մարդկանց, չգիտեմ, թեկուզ այն մի չնչին բանը մեզ շատ է ուրախացնում, չգիտեմ։ Ես հուսով եմ եւ որոշակի առումով նաեւ համոզված եմ, որ արձագանքները այս հարցին եւ ձեր ընտանիքին կլինեն այն չափով, որքանով անհրաժեշտ է եւ այս պահի դրությամբ հրատապ։ Սպասում ենք ձեր արձագանքներին, հարգելի հեռուստադիտող, կիսաբաց լուսամուտների թեժ գծերն աշխատում են հենց դրա համար։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, մի փոքր հույս, հավատ եւ ամենակարևորը ուշադրություն ու ցանկացածի կյանքն էլ ավելի գունավոր կարող է թվալ, քան կա։ Մենք սպասում ենք ձեր արձագանքներին, ձեր պատմություններին ու հենց ձեզ կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ երեք, կհանդիպենք, կտեսեցինք։